հաղթակին քաղաքական վեկտոր է Հայաստանը կարծես տպոխում։ Համամիտ եք այս մտքի հետ։ Հաղթակին քաղաքականության դեմ չեմ սխալվում, չեմ բարձ։ Չեմ կարող մեկնաբանել, կազմակերպչական հարցերով չեմ զբաղվել ես։ Իսկ դա նորմալ է, որ համագումարը փակի անցկացնում, ի՞նչ է կարծում։ Համագումարը հերարցակվելու է, փակ չի դառնում։ Լավ, բանի հետ կապված երեք հարցեր ունեմ, ծես եմ։ Լավ, էլ շուտ ջան, գնա։ Ջան, եկեք ես նման բաներ չփորձեմ մեկնաբանել, ընդհանուր քաղաքական պրոցեսներ են, տարբեր ուղություններով աշխատանք կատարում, մեր արտաքին գերատեսչությունը շատ ակտիվ աշխատում է, որպեսզի մեր պետական շահը ստեղծված իրավիճակը համահունչ կերպով կարողանա ներկայացնել դրսի գործընկերներին։ Շնորհակալություն։